Բարոձե՛ս 168-ի YouTube-յան աճում, օրախնդրի այս տարվա հանդրանիկ تۆվարկումն է։ Յուրընկալել եմ Հայաստանի ազգային վարչապետ Հրանտ Պագրեթյանին։ Բարոձե՛ս, պարոն Պագրեթյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հարակելական քրիստոնյաներից համար կարևորագույն տոներից մեկն է Սուբցնենդի անտոնը, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Օրնալե ծնունդը Քրիստոսի։ Մեծ եւ դես մեծ ավետիս։ Անփոփենք Փաշինյանի անցած տարվա վերջին մի նշանային այցով Պետերբուրգ, դրանից առաջ մոտ կես տարի նա եւ այս իշխանախումբը բոյկոտում էր առասարակ ռուսաստանի քաղարությամբ բոլոր հարթակները եւ ՀԱՏՄ-ն եւ ՀԱՊԿ-ն եւ ԱՊՀ-ն մեկ էլ հանկարծ ու վերջին պահին པարզե դառնում որ Փաշինյանը գնում է Պետերբուրգ եւ ԱՊՀ-ի եւ ՀԱՏՄ-ի հարցով կագատնա ժողովների եմ մասնակցում սա պարտադրանքի տակ արված քայլեր թե նրա հնարավոր վախերից բխող որ մոսկվայի պատժամիջոցներ արդեն կարող է լինեն Հայաստանի հանդեպ ասենք օրինակ գազի գնի կամ այլ ցանկացունների ձևով թե մի գուցե արևմուտք ներաբերանով բան է հասկացնում իր յատոմ ամնդամ գործընկերերին հիշում եք նա հայտնել արտահայտություն որ մենք չենք թողնի այս կարույցի քաղաքականացում դա ասում եմ միանձը որ ամենաշատն է քաղաքականացրել այդ կարույցը նայvendimatij գործունեության տարիներին ինչու նա գնաց պետերբուրգ ես կարծում եմ որ նա ինչ որտեղ հոկտեմբեր նոյեմբերին Այդտու միfor Lars-ը փակեցին փակվեց։ Նոհ հասկացա որ տնտեսությունը կկանդրի։ Գիտեք նա կար 100 ձեւի մեծ խապի Ղարաբաղով տվեց։ Կամ ուրըվը մեկի գրբանում մի բանկացի հետո բելի ըստիկանին ասի դեք։ Բայց ես համարները չեն անցնում ռուսների հետ։ Եվ մանավանդ դա չի անցնում եթե հանքար տնտեսությունը Տնտեսումը, որը ծավալած է հիմնական կտրուկ միտումներ, ինքը դրանից սարսափելով ախանում է։ Տնտեսության վիճակը վիճակ չկա, տնտեսություն չկա։ 5 տարում, իշքան աճ, որ եղել է, ընդամենը 25 տարում եղել է 25-24% աճ։ Նույնիսկ արելի երևի փاگ են 7-8 կամ 9%-ով, 6 տարում 31-32% տնտեսական աճա, որի կեսը առաջի 3 տարիներին խաղերի փուչիկներ is værchi 2 տարին վերա արտահանման ռեքսպերտի գործոնը մեկ էլ արտաքին ռելոկանտների եւ այլ գործոններ դա դա ես ասում եմ էլի դա որտեւե փորում եմ մոտ ռելոկանտ ելում հաշվում որ ռուսաստանը բանը մենք արտահանում ենք աշխատանքային հնարավորություններ ու եւ վոր լարս պակվից կարիվոր չի՞նչ պատճառով Որս փակվեց, որովհետև առանցապես մեծ ցանկություն չկար բացելու։ Նա հասկացավ, որ կոլապսիկը ընթարկվի։ Եվ մոգուն է իր համար տեսություն, որ տնտեսությունը քաղաքականությունն առանձնացնում ենք, յատումին մասնակցում ենք։ Նույնը իհարկե, բոլորը հասկանում են, որ քաղաքականություն հենց տնտեսությունն է, նախի վառ տնտեսությունն է դա է թշնամուտը զինքներն են տարում, չտապած գնալ ի դմա։ Եվ ոչ մի մասնակցեց։ Բա ու Պուտինի օرնությանը ընդունեց ի դմա նախագահությունը։ Կարծում եմ, որ սա այն ամենն էլի բոլորը Փաշյանին համարում են խենտ կամ կիսախելագար կամ ոչ հաշվենակ գործիչ։ Դա էս է, երբեմն նա այդ իրա ես արդենպես իրեն խախտում որը որ իրեն թույլ է տալիս գործողություններ եւ խոսույթներ որոնք վնասում են Հայաստանը բայց դիվանը ի պատմություն ցույց տվեց որ ինք այն ամները կատարել խնդ չէ կատարել խելագար չէ ինք հասկացավ որ կկործանվի լեռը ինչ է հիմա իրեն ձեր ընդ ու չէ ոչ թե պետության մասին է մտածում այլ իշխանության մասին Եթե ռազմական գործում ինքը ռուսների հետ շփումը դա տարել է 71, իհարկե լավ պատժվեցինք, բայց էլի Հայաստանը մնացել է մոտ 28500 քառակուսի կիլոմետր այսօր կա։ 200 քառակուսի չի օկուպացրած ավելի։ Օկուպացվածը 1200, 1400։ Գնել եք, ես մի հատ կանանեմ, հըը վերանաս կատարեմ այդ ուությամ, հետո շարունակենք խոսքը։ Եթե մեզանից տարել են 200 քառակուսի կիլոմետր, պիտի նորից հերթական անգամ Մամուլով առաջարկել է, է որ պիսի Փաշյանը կամ հայստանի զինուժի գլխավոր штаբը հայտարարել, որ այսօր իրենց տրամադրության տակ կա 29600 կիլոմետր։ Չեն ասել դիվ, երբևէ չեն ասել։ Դե դու ասա։ Դու գնացիք անձնավորությունը, որից շարունակեմ ռեֆերենս, հետո վերադառնամ այդ մտքին։ Եթե մենք վերցնենք ամբողջ Կովկասը Google Maps-ով Ավտոկածըla գրով ամեն մի քարաքուսին գծում ենք, կամ ամեն տարած նշում ենք, մենք քարաքուսին ասում, հա? Եթե այդ ամբողջ տարածքից անում ենք Վրաստանի տարածքը եւ Ադրբեջանի տարածքը Նախճեվանի այդ մասին, կներեք, դա կմնում է 31000 քարաքսի կիլոմետր։ Ինչպես 1220 ական թվականներին էր։ Ինչո՞ւ 20 ական թվական։ Հիմա երբ որ ինքը ասում է 29800, նախ ինքը 2000 քարաքսի կիլոմետր pakas ասում, 1220 քարաքսի կիլոմետր pakas ասում։ Ելորդալի աս կարկնում են որ մենք այդ պիսի տարածք չենք տնորինում։ Հա, վերադառնաք այդ պատմությանը։ Նա Լա, լարսի դարձությունները ցույց տրին որ խոսելով չի։ Կառավարության աշխատակազմի ղեկավարարայի քարտոն հայտարարել է լարսովաչներս չեք, վախեսնի, էտի ի՞նչ խոսք է, այլն էս։ Ո՞նց էս։ Was is awesome։ Ինչտի շանություն են խաղում։ Չեմ, չէ, բացանի խոսքը հասկանում եք, այլ ճամփը գրյու 3000 բերմատար մեքենա կանացա։ Մի հազարը հետ եկավ, ասենք, ծկով բերմնած մեքենաները փճացած հետ եկան, հասկանում եք, ով որ շուտ կարող էր փճանալ։ Այդ դիշ խոսելու տոնակ։ Լավ, հետ եկան բա վնասների հատուցում ինչու չպահանջեցի, պարոն Բագրատյան։ Ես այ դրա վրա եմ զարմանում, էլի։ Սոցիալական բունդի շիքեր, շատ բարս։ Ի՞նչ կարա, ումից պահանջեին վնասների հատուցում։ Այս կառավարությունից, բա ինքնն է մեղավորը։ Ին անցորցության հետևանքով է առաջ։ Այնտեղ առևտրային կցորդ ունենք մենք 베린 լարսում։ Բա պետությունը ինչ որ մի կեր պիտի նա պատմի։ Համազի, համազի։ Ռեկավարությունից մեկի վերջի հայտարարությունը, հասել եք։ Որ մեկը։ Այն որ ասելա իսրայելցին են ասելա չկարցեք մենք հայերենք։ Հմ։ Որտե՞մ մենք է ժորտ ենք։ Ժորտը կարո դառնա քաչ, եթե ունի խելամիտ ղեկավարություն, որը իր անձնասա օժնակնա ծույցտալի ինչպես սինուսականների սկզբներն ավան ու հայերենիքի Եվ նույն ժողովուրդը կարա շատ արագ օրեն արժեսակվել եւ դառնալ բարի բուն իմաստով պալաս։ Ինչպես հիմա է։ Այո, եւ դա եւ ինչի որովհետեւ լավ կարդացեք այս օրերին շատ բանա քաղաքական գործերին խորդ դեք արդան Լև Նիկոլայովիչ Գումիլյովին։ Հասկանում եք։ Գումիլյովը հոսում է ապասիոնարության տեսիան մասին։ Մենք կարող ենք համաձանվել հատկապես համաձանել դա չի ական։ Եվ ի՞նչ ասում Գումիլով, ասում է 20-րդ դարի ազգերի մեջ մոտ առպես հաշ պատկերնա 3% ազգի մեջ են մարդիկ այն, որոնք միջինից բարձր են, որոնք ձգտում ունեն, դոզիտիվ ձգտում ունեն, մի նոր բան ստեղծելու։ 20%-ն 20 ուզում աւերի փշրի, մոտ առպես, մոտ առպես ի տարբերություն երկնեմ կարող է 18-ը, 21-ը, 22-ը։ 20%-ը միշտ ուզումա ինչ-որ հեղափոխություն, դե հեղափոխություն սոցիալիստական թույլա տալիս ուրիշի ու նվազած կգնալ վերցնել, չէ՞ ֆինմեր կա չէ ասում է օրնովի բոլշեվիկի իշխանությունը ողնը վերցում գնում է հա։ Ե 70-ը այն ոքոսա այս փոչրական մասը այս դոնդողը։ Մեկ հակվում է դեպի 3%-ը մեկ հակվում է դեպի 20%-ը։ Հիմա մեզ մոտ այդ այդ 3%-ն է մնացել ակտիվ։ Իշխանությունը այսօր ունի 77%-ից նույնիսկ ավելի ավելի շուտ հակարակորվ քան տեկոմնակիս, բայց դա դեռ դոնդողա։ Եվ այս շխանցան առավելությունը ոչ իրենքն ոչ էլ տրանսերյոտը այս շխանցան առավելությունը շատ խորամանկ եւ շատ ինտենսիվ ձեով այդ 20%-ին մոբիլիզացնելն է։ Այդ 20-ը ավելի շատ հասասական տոկոսը որոնք որ հիմնակ մտնում են չեն աշխատում որոնք գողանում են փորձում են աշխատողներ մեջ գողությունը մի հոգի տանում է 100 հոգու մեջ աշխատանելու են 100 հոգիս էն դառնում ոչ թե սա դրանսպես դառնում որոնք փոշի պատասխանություն չունեն, որոնք ԺՊ-ը մի կարծիք փոխան։ Օրինակ ոնց որ Հայաստանի ղեկավարությունը ԺՊ-ը մի կարծիքա փոխում արտաքին քաղաքացիության մեջ, տնտեսական քաղաքացիության մեջ, որոնք լինելով փալաս հանկարստանում են իշխանություն։ որոնք նախորդ իշխանություն քննադատում են երևույթների մեջ, երբ որ իրենց գործունեությունը հենց այդ նույն երևույթներով են առաջնորդում։ Սա այո, սա Ամենայն դպոս գումիլովը, որ գրում է նա հայաստանի մասին չգրեմ, բայց այնպես է գրեմ, որ կարդում ես, ասում ես, ի՞նչ է այսօրվա Հայաստանը։ Փոփոխությունների մասին, դիրքորոշումների փոփոխության մասին հենց արտաքին քաղաքականության վերաբերյալ պարոն Բագրատյան, վերադառնակ ընկետին ինչից սկսեցինք։ 2023-ը, եթե իր իշխանության պահպանման համար Փաշինյանը հաջողեց շատ սուր շեղբի վրայով քայլելով, անընդհատ էսպես ռևերսներ անելով տարբեր աշխարակական կենտրոններին, Ռուսաստանից մեր երրորդ հանրապետության պատմության մեջ աննախադեպ հերանալով պահել իշխանությունը արժանանալ Պուտինի քաջալերանքին Պուտինեի ասուլիսում մեծ նույնիսկ Պաստորը Պաշտպանաց Փաշինյանին ասելով որ նա ժամանակ չունի այդ պատճառով չի գալիս մեր հավակներին դուք կարծում եք նա կկարողանա այդ երկու աթոռի վրա նստելու քաղաքականությունը պահել նաև 2024-ին թե պիտի արդեն տրեկը entrի որ տրեկը մեծ ող դուք չի կարող չի կարող ընդհանմենը մարտ-ապրիլից բոլորը դժգոհք որ աշխարը ինքը հստակ բաժանում է երկու մասի երկու մաս ու վերջ մի բևեր միացանակները միսը Չինաստանը Ռուսաստանը փորձում չինաստան է այդ երկրորդ բևերը որտեղ Չինաստանը էական դերակատարում ունենալ գուցե համարելով իրան երրորդ բևերը Ինչ վերադառնալու աշխարը այն գլոբալ աշխարին որ կար Ինչ վերադառնալու վերադառնալ գլոբալ աշխարին նշանակում է նշանակում է պարզապես հաշվել այս մտքի հետ որ 5-6 տարի հետո

Լիտվան, Լատվանիա թե մյեկես, մի Տոկոս, Միտոկոս, Բուլղարիա նա չի στανում ուրախությունից բաննելու։ Կան մի երկու երկիր վրայ խելացի քաղաքականություն են տան տնտեսական որդոն, ոնց որ Լեհաստանը, ոնց որ Չեխիան Գերմանիան ու դրանով վերջացավ։ Դե Նորվեգիան էլ մեծ շքնաժամ է էներգակիրների լավ յուղը փողերը աշխատում։ Հիմա սրան ինչ ընդդրության առաջ են կանգնեցնելու կամ ساվորը պիտի ընտրի։ Հիմա սրան ասելու են, որ դու դու գալիս ես, դու պետքա թեքես Ռուսաստանի վրա։ Ոස්որը մենք ես արևմուտքը ընդունել չենք խոստանում թքեր նշանակում է բազա-մազա հանել ռուսներին մենք չի հետաքրում քո հարաբերությունները Ադրբեջանի դարևմուտքի ասասն է մի ջանս կեն ուզում դու ինչ ուզում ես արա ի լուր աշխարհի եւ միջազգային եւ եվրոպան հայտարարեցին որ եթե պատերազմն է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ինքն է մաթեմատիկ չի խփելու ասել են ես քրքից ասել են եւ մեր հիմնական խնդիրը մենք տեսնում ենք այդտեղ որդու այնպեսի քաղաքականություն ունեն, որ որտե՞սի ռուսաստանի եւ իրանի ոդներ հայաստանից կդրես։ Հա, հաստակ։ Ռուսաստանն էլ ընդհանրապես այսօր օրեցօք ուժեղացնում են, նորից վերاگտնում է իր ուժը հայաստանում, նախ եւ առաջ նա գործերը ռազմաճակատում հաջող են ընդանում։ Ուկրաինական ռազմաճակատ։ Օրինակ, քիչ առաջ Կարտացի էկոնոմիստամսարգում Աբրամս տանկ տանկեր այն ամենը որ ուկրաինա ստացել է արդեն երկամիսա։ Ի՞նչ համաձակումը մտցնի մարտը գոբում են ռուսները։ Լեոպարդեր մասին չեն խոսում, ոչմեջ չկա։ Դե արդև մուտքնել հոգնածություն ունի այդ պատերազմից արդեն։ Էլ նախին տեմպով չեն զինում, նախին տեմպով չեն։ Իհարկե, հիմա Միացյալ Նահանգներն ունեն 111 միլիարդը խաստածաթիճը, բայց Գերմանիան ինքը 60-ը խոստացավ։ Նորվեգիան երիկի չմիսը հայտարարել է, որ իսկ Նորվեգիան ամենամեծ ֆինանսական ունի աշխարհում այդ փողերի գեկը ավելի քան 1 տրիլիոն դոլարի բան ունի։ Կեսատուշակային ֆոնդեր ունի նախ զգալի մասով գալը ռազմական արդյունքը դա դա աստիճանաբար դառնում է դերդերություն իհարկե մենք նորվեգիային գիտենք որպես սալմոնի լասոսի եւ գազի ու նավթի արտադրանք ուրիշ ոչինչը չկա մեկը լավ դա ու կայինք շու Հասկանում ես այսօր նորվեգիան ընտիրագույն զենքեր ասում արտադրել Ուկրաինայի համար Արաևմուտքի կողմից այդ Պարտադրանքի արկայության դեպքում, պարոն Բագրատյան, ցանալու է Արևմտյան ծրեկում ստորագրի այդ կապիտուլացիայի պայմանագիրը։ Կամ առասարակ դա ստորագրվելու է, թե հիմա արդեն Ալիևին դա պետք չի ստորագրել։ Նո, ես ինձ թվում է Ալիևին պետք է ստորագրել։ Չնայած կարող է պատահել, որ Ալիևն էլ էստեղ նստած լինել, ասել, իմացեք Մեսրբեջի։ Բայց Հայաստանին թերապիս պետքի դաստորագրել, եթե ակնհայտ է։ Հայաստանին պետք է Փաշինյանին է պետք։ Փաշյան պետքա որ որaz դելիմիտացիայով որ ստորագրի հետո, բայց ստորագրելիս հետո նորից որ պատերազմական գործողություն է սկսվեն, ի՞նչ անելու։ Ինքը հայտարարել է, որ ստորագրել է, որ 12 ժամ հետո ստորագրումից կարող նոր պատերազմ սկսվի։ Ինքն է դա ասում։ Եթե ստորագրումը մի պայմանագիր, որտեղ Ադրբեջան չի ճանաչում Հայաստանի որևէ տարածք, որևէ աշխարհագրական կոորդինատ, հայկական չի ճանաչում։ Ստորագրում ենք, որin կստանանք մենք։ Չի, չեմ կարծում։ Կարևի ալիևն էլ պետքի, բայց չէ, իմ կարծիքով ավելի շատ ալիևին է պետք, քան թափաշյան։ Փաշ փաշյանին պետք է, պետ է, է անձնական նպատակների համար, բայց գուցե, բայց այսինքն որ խափի, որ գա մեզassi տեսա խաղացան պայմանագիրը ուզում, ստորագրեց իրականության մեջ դա խաղացան պայմանագիրը, դա պատերազմի պայմանագիր է։ Որտե՞ղ մի կողմը կա այդ պայմանագրում Ադրբեջանը հասկանալի է, դա կա, մի կողմը չկա։ Չի նշվում նրա ցամանները կոնե մի կետ սկզբունքորեն չի նշում դա Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարությունն է ասենք 91 տվի պայմանագրով կամ կամ Ադրբեջան հստակ ասել է խաղացման պայմանագրում որևէ քարտեզի վկայակոչում չպտի լինի Ադրբեջանը այսօր մեզ ասում է տվեք ինձ 4 անկlav 4 կյուղ Փաստաթղթով ոչ մի անկlav չունի ստանալու աչքա անկlav կամ մի հատ անկlav հայաստանի ու Ադրբեջանի միջև դա արծվաշեննա չարքի բան դրանք անկլավներ չեն այսօր բոլոր այդ պրոտոկոլները կան 1980-ական թվականների քրիչկովի историագիտությամբ որ դրանք երբեք չենլ տրվել ադրբեջանի եւ բոլորը պետք է հետ վերադարձան հայաստանին հիմա այն ինչ կատարվում է մեր տարածաշրջանում օրինակ ամանորի օրերին Իրանում Սարսափելի մեծ ահաբեկչություն եղավ վերջին 11-ների համանախադեպ նայev ուկրաինական ճակատում ռուսների հաջողությունները մարինկան վերծրին մի քանի այլ խոշոր քաղաքներ վերծրին եւ ուկրաինական հակահարցակումը կասեցված է եվրոպացիները անթակույտ ծաղրում են արդեն ուկրաինային ասենք բորելը եվրոանձնակատար ասում ես անձնական զինանոց չունեմ որ օգնեմ իրենց այս մագարդակն է հասել արդեն Ա, երկու տարի առաջ սկսված պատերազմը այսինքն այս ճակատներից հոգնածություն կա այս ճակատից հոգնածություն կա պարոն բագրատը մյուս կողմից Մեր տարածաշրջանում նորից նոր երման պրոցես է սկսվում։ Իրանի այս օբեկտիվությունը իրոք որ շատ վտանգավոր է մեզ համար։ Ես հետևում եմ ադրբեջանական արձագանքներին, իրենք այնտեղ նորից հարավային Ադրբեջանի Թավրիզի թեմայෙන් է սկսել զարգացնել թերթոններ են, տարածում եւ այլն։ Իսրայելական խարոշչությունները իր գործառնումը բնականաբար նրանք էլ հրջված են այդ ով, որ դա իրենց պատասխանն է Համասին կամ Հզբոլայի աջակցելու Իրանի փորձերին այսինքն 2024-ը մեր տարածաշրջանի եւ մեր երկրի համար ցաշխարակահաղաղական բոլոր իրար հակասող վեկտորների ներկայության առումով շատ ցաներ տարի է լինելու։ Իհարկե, ասած երկու բևեր կա ճշտում են, կա 191 պետություն։ Դա պիտի կծվի, կծվի։ Միացան նեն վճիրաստանի վրա։ Այս գիծը Մերզբալտիկա, Ուկրաինա, Վրաստան, Հայաստան, Իրան, հենց այդ բաժանման գիծն է։ Եվ այդ գծի մեջ շփումների մեջ մենք անտատ ունենք բաներ, բախումներ ունենք։ Ուկրաինայով, Վրաստանով, Հայաստանով եւ այլն ambacharsan anumne et hayastanan vor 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 khmbum kaitnvi bats hayastanan et baxumer inkne berum ir tum voranak vrasstan e herratsnum et baxumer ireni ha hima vrasstani et chi teshnamanum aremutki dartsav evromiutsian antamutsyan tknatsum isk pashinyan inkne hravirum en yes es mi ankamits asay vay en yerkererin voron evromiutsian antamutsyan tknatsuen kam natoi antamutsyan tknatsum vay et yerkererin etensel chen mtnelu aviles shat havanakane u iras galkhin portsank hem berelu vor te ayl evs aktuall chi nato te ban Ես ասում եմ քաղաքական դիցը գծում։ Մահ ասում եմ, ես մեր 10 շաբաթյան կա երրորդ մոմենտը։ Թուրքիան օկտոբերով նրանից, որ, որ բոլորը թույլացել են պատրաստներով, փորձում է իր բևերը ստեղծել։ Երրորդ բևերը Էրդողանն ասում է պիտի լինի թուրքական աշխարը։ Եվ շատ հետաքրքիր է, որ թուրքական աշխարին այդ բևերը ստեղծելու գործում ամենաշատը դեմ են միջնասակ քան հարաբերությունները եւ ադրբեջանը։ Շատ հետաքրքիր է։ Իսկ Օսմանյան կայսրության մեջ Երբեք չեն եղել այդ միջնասակամ մրցութիունները, չեն մտել։ Սամախանթ, Խիվայի խանություն, բան, Ղազախստան, Ղրգիստան չեն մտել։ Հասկանում ես, այնտեղ կային խանություններ, եմիրություններ եւ այլն։ Հիմա էլ Ուզբեկստանի կամ Ղազախստանի նախագահի համար ամենասարսափելի բանը Թուրքիայից ինտեգրվելն է։ Նույնը Ադրբեջանի համար, ինտեգրվել Թուրքիայի հետ դրոշանeki կորցնել ալևիջོས་ օբկորս է բոլորը կգա մի բա իասիանով իրենց հարաբերությունս կսրվեն Բարս թուրքիան ասում է տղաներ Չէ որ կա մեծ Թուրան Դուք հիմա մեծ Թուրանից եք թե չէ Եվ այդ մեծ Թուրանը ավելի ուշ եղե քան թե ասենք ռուսական կայսրությունը այդ մեծ Թուրանը պիտի ստեղծվի եւ դեմակայ Չինաստանին Իրանին հանդեվրոպական շղուրտներ են չէ Տաջիկները եւ պարսիկները ամբժորը ըստի ամեն ինչ ամեն Միքայել Հաշվի առած, հա, բոլորը հաշվում են։ Հասկանում եք։ Իսրայելը ռազմական քաղաքականությունը, որովհետև իսրայելի նպատակն է ցույց տալ, որպեսի արաբական երկրները միավորվեն։ Արաբական երկրները միավորվելի խանգարում են El Riyadh-ի եւ Կահիրեի ամբիցիաները։ Եթե նրանք իրար են հաշտվում, Էլ Սիսին եւ Թագավորը հաշտվեն իրար հետ, շատպես ուժը Այն résultate, որոնք այսօր իրենք տներինում են, շուրջ 12 տրիլիոն դոլարի հնա գումարային հնա։ Դրանք իви չակեն դրանով ոչմեն չզմել Իսրայելին։ Եվ միօր կչզմեն իհարկե։ Այն նաև լուրջ դիմակ այլ միացանակների և միստերի։ Պես որ այս գլոբալ խմբավորումները գնում են գլոբալիզացիայից ցած ու կատարվում ռեգիոնալիզացիա։ Դեսեք օրնակ Վրսեք Հայաստանը տաս 12 տարի առաջ իմ նման մարդն ասում էր մենք կարող ենք զարգանալ հինգրուն եւ այլն։ Իհարկե 18-ին եկավ մի իշխանություն, արэс քալեր, որից հետո հիմա ես վիճակից դուրս գալու համար բոլորը մտածում են մեկին պետքի ապավինել։ Հայաստանն քաղաքական դաշտը տարբեր է։ Մեկը եվրոպա մետը, մյուսը ամերիկա մետը, մյուսը, չգիտեմ, Իրանա մետը, մյուսը ռուսա մետը, մյուսը տիբետա մետը, չգիտեմ ինչ, բայց բոլորին բնորոշու մի բան։ Ոչ մի լուրս քաղաքական գործիչ առանց արտաքին ուժի օգնության չի պատկերացնում իրավիճակի շտկումը այդ աստիցիան թույլացել է հայաստանը այստեղը ը պրոբլեմա ինչու է թույլացել որովհետև նիկոլ փաշյանի չակերտավոր ասած կոմպլիմենտարիզմը դա է քուջ դուրս եկավ այսինքն ինքը հասցրեց վատանալ ռուսների հետ բայց այդ ընթացքում ոչինչով չլավացան իր հարաբերությունները արևմուտքի հետ եւ արևմուտքը հասնու որեն ասաց ես ցոտ պատրիոտմուն քեզ օգնոխջմ Եվ եթե հիշում եք այդ ֆոնի վրա Պեսկովը հայտարարություն ասեց, մի հայտարարություն, որ շատ աննկատ մնաց։ Պեսկովը, որը շատ հաճախ Հայաստանում նրան համարվում են հակահայ քաղաքական գործիչ, բայց նա հետաքրի հայտարարություն ասած, ասած Ռուսաստանը ցույց չի տա, որ 41-ը կուլտ Հայաստանա։ Նա այդպես ասեց։ Այն ժամանակ, երբ որ Օ'Բրայանը, Բարելը, այդ պետքարտուղարի օկնականը Օ'Բրա, Բլինկենը, Սալիվանը եւ ուրիշները հայտարարել են, որ մենք փորձում ենք խաղ ուեն կարկավորելա դարձա իսպատեալս մի դեպքում իրիշակի չենք լինելու օկնելու հայաստանին եւ ի վերաբսին չօկնելու մասնա խոսքը եթե 907 մանաձեւում միացանակները շարունակում են զրիաբար զինել ադրբեջանի այս բոլոր տարիները պարոն բագրատյան դուք դեռ ամերիկյան գործիչների ազգանունները եք տալիս ես մեջբերեմ ֆրանսիայի հայամետ համարվող նախագահ Էմանուել մակրոնի մի խոսք որը բացահայտորեն անցած տարի Փաշինյանի ներկայությամբ ասած հետեւյալը Հայաստանը մենք դիտարկում ենք իբրև տարածաշրջանում հակառուսականության բուֆեր։ Սա է Արևմուտքի հավաքական, միացյալ Արևմուտքի կողմից Հայաստանին վերագրվող դերը։ Եվ տպավորությունը այն է, որ Փաշինյանը հաջույք է ստանում, Հայաստանը աշխարհաքաղաքական այդ համասուտրայի մեջ է քաշելու։ Ինքը ճյուղի կրթություն, ինքը ռեներ մեջ ունի բարձր։ Եթե Փաշյանը գրագետ մարդլն էր, բացի Մակրոնից, օրինակ, իրան գսակուցային, որ Մոնդում, օրինակ, Ֆիգարոյի Մոնդում տպած Դոմինիկ Դևիլպենի հարցազրույց որը եղել է վարչապետ ֆրանսիայի ի վարդգուրս նախարար Շիրակի ժամանակ, հա? որը ասում արա, ես ուզում եք վարի տակ այդ փոքր պետությունը, ինչպես մի անգամ 19-20-րին վարի տվինք Կիլիկիայի Հայոց ցարապետությունը։ Ես շատ շատ իերախտապարտ մակրոնին, որ շատ աշտիվա։ Դա ասում է, արևմուտքը աշտիվ է, իշ Արդյո՞ք մեր մեջ ու ազդեวะ։ Իդեպ նայ վերդողանն ու Ալիևն էլ շատ Հարտարի առաջ ենք էլ չէին 100 տարի առաջ։ Նայեք նվագախմբի տաներ ֆիլմը 100%-անոց ճշմարիտ ֆիլմ է։ Էդպես չէին, այնտեղ գտնապետ նոքս էր ինչ էր որ եկել էր, չէ՞։ Այդ իրական նրանան ուրիշ էր եղել։ Հաբերտա, հաբերտա, հաբերտա։ Արման Կոթյկյանի տերակատարման փիշումը։ Հա, հա։ Հասկացեք, նա Իմը այ այս պատճառով հասակ փաշյանն նստած ռենոմի չունի կրտություն չունեցել հինգ կարծում են նախ այն որ հրաշքա որ ինքը եկե հանդիպելա մակրոնի հետ մակրոն իրան ձեռը սახպել եւ ահիմալ նույնիսկ հայաստանում աշխատությունը դարձնում նորից եմ կրկնում հավատաց գնաս դրան փճացրեց հարաբերությունները ռուսաստանի հետ հետո ինչ ստացանք երկու օր լարսը փագեցին ամմիշապես քարտիկներ փոխեցին վազեցին սանկտպետերբուրգ Հայսքան սրանց հակառուսականությունը ոչ միայն խոսքից գործի անցնելն է։ Այստեղ կարող են մատ թափտալ, բայց հենց գαλλིས་ է գործելու պահը՝ մի հայտնի, այսպես արդեն կես կտակ կես լուրջ արտահայտություն կար, որ սրանք նույնիսկ ասենք սուպերմարկետից գնում անել չեն կարող, որ մնաց հայաստանի աշխարհակաղական վեկտոր փոխեն, որովհետև դա մեկ օրվա կամ մեկ տարվա գործ չէ։ Եվ նույնիսկ այն երկրները, որոնք մենք մատնանշեցինք, ասենք եվրամիության անդամության տեխնաց ու դարձած վրաստանը։ Այսօր որքան էլ զարմանալի է Ռուսաստանի հետ ունի շատ ավելի բարձր մակարդակի հարաբերություններ, թեև փաստացի չկան դիվանագիտական հարաբերություններ, բայց իրականում առևտրաշրջանառություն ո՞հ կա։ Իրականում հո, ասենք, Ռուսաստանը Վրաստանի մասին ավելի հարգալից են արտահայտվում, քան Հայաստանի մասին։ Մենք ռուսական հերոստաալիքներով, ռուսական խարոշչամիջոցներով, Լենտարույում ես կարդում եմ այս տարվա հունվարի 1-ին ծավալուն հոդված, որ Նագորնո-Ղարաբաղի Հանրապետությունը սպերվոյի 1-ին դադարեցնել իր գոյությունը։ Գիտեք Ցավոք ծրտի մենք ենք ցույց տվել, որ այն գնահատականները, որ այդ հոդվածում կան, դրանք այդտեղ արտածվում են, ցավոք ծրտի։ Եվ գրվում է, որ հայերը հույս ունեն մինչև դեկտեմբերի 31, որ այդ ճանաչված պետության նախագահը կարող է չեղարկել իր իսկ հրամանագիրը, որը այդպես էլ չի հնարավորակվել, չի չեղարկեց, հետեւաբար ադրբեջանցները հունվարի 1-ին կտոնեն իրենց տարածքում գործած Պաստոր Նապոլինի կազմավորման լուսարումը։ Նորից համսում, դա մի առանձին պատմություն է այդ Ղարաբաղի հայության արտագաղթի։ Դա ոսպասել էր։ Իհարկե դրդիչը Փաշյանն էր, որ հայտարարել էր, որ դա Ադրբեջանն է։ Որից հետո նրանք փակեցին করিդորը՝ Лаչինի։ Մինչեւ զարմացած եկու 3 կրակոցից, 2-3 հետանազարկից հետո այդ հայությունը նստեցի մեքենաներ ու եկով Հայաստան։ Այնինչ որ 90-ականներին ի՞նչ էր արվել երբեք ու պատկերացնելու չէր, որ գլին։ Հայաստանի ղեկավարությունը կետալ կաններ։ Ես ես բան եմ ասում։ 93 թվականի ապրիլի 4-ին Հերթական անգամ Ադրբեջանը դա վերջին անգամ է վռմբակոծած Օթից Ղափան քաղաքը։ Դա հենց հետո մենք հասցրեցինք արդեն հակաօդային պաշտպանության վիճակի, որ 7 ու 8 տին նարտի ռիալ հետ էս խփեցին քལ་ջերվացին։ Խափանը հելը գալիս էր Երևան։ Գնացել են Վարչապետ կան ու ասֆալտի վրա կանգնացել են մեր ժողովուրդը։ Ես հիշում եմ, երբ դուք պատմում եք Վարդենիս ձեր կենալու գիշերով մնալու զինվորներին ողքեվորելը։ Դույնը մռավը Վարդենիս կնալ գիշերները բարձանալ դիրքեր իրանց այդ Վ Որ պիտի հետ չգնամ, չեն կարը հետ եթանկ, ուれք հետ եթտում, հետոսով աննա։ Բոլոր դեպքերում էս բանը, բանակի մեջ որ խոճապն ընկնումա, պետքա որևէ ձև կտրնել այդ խոճապը բանանելու, չզոկացնելու համար։ Ի դեպ նույն բանը 44 օր առաջ ժամանակել արված, հիշում եք որ նոեմբերի 4-ից սկսած Ստեփանակերտը սկսեցին տարհանել 4-ից 5-ից, վարդենիս Մարտակերտը ճնակում, ադրբեջանցիները չենել գրակում։ Եվ այդ հերթը որ ես տեսա, 얘 արդեն ապշելու էր, այսինքն Ստեփանակերտի ինչու էր տարհանվում։ Տպավորությունային էր, որ արդեն Ստեփանակերտը վերցնելու նախապատրաստություն էր։ Արայք Հարությունյանը, երբ որ մտնում ասում էր, որ Ստեփանակերտում 200 մարդ է մնացել եւ Լևո Մնացականյանին ավստավել քաղաքի պաշտպանությունը։ Հետո էլ սա բունկերից լայվ էր մտնում, ասում էր 30-35.000-ից պաշտպանության բանակ։ Բայց պաշտպանության բանակը որտեղ էր եթե Ստեփանակերտում 200 մարդ էր մնացել։ Ինքան անճշտություն։ Քաղաքացիական մ Ես ես մի բան ե læսեմ։ Լավ, բանկը որտեղ էր տեղ։ 200 մարտի ինչի էր աշխատանք Ստեփանակերտը, եթե 30000-ից բանկակ։ Ես մի բան ասեմ, այդ օրերին Արայիկ Հարությունյանը, մի քանի անգամ Զանգելով Փաշյան, ասել բրկեք, ու 30-ի չէ, 25000-ից բանկ է, բանկի գերին վերցնելու։ Շրժապատված է բոլոր կողմերից։ Եվ Պուտինի իրոքն էս փրկումը, և նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որից մենք դժգոհ ենք։ Իրականում մենք պիտի հաշվանանք, եթե միշտ զարմացածը Օլիվեն չի համաձайվել դրան։ Որտեւ վերջացած պատմությունը։ Որովհետեւ ինքը գիտեր, որ երկրորդ փունելալ լինելու եւ եղավ երկրորդ փունը։ Որտեւ ուրեմն համաձայնվել է, ուրեմն Ռուսաստանը սպառնացել է, որ արդեն կլինի ծոշտ միջամտություն։ Այդ է պատճառը, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը շատ վածնա։ Բայց այն հայկական կողմի համար էլի մի բան էր եղել։ Այսօր համար երանելի բան է արդեն։ Այսօր մեկ դա իհսում ենք երանությամբ, բորգոնեն նոյեմբերի 9-ի դրությամբ։ Որովհետև էլի ճարեցինք, էլի հիմար-հիմար բաներ արեցինք, հայտարարություններ Ալմատայի հրչակագործ ճանաչում եք սոմաններ, այդ հրչակագիր բոլորին ուրիշ հարցեր էր քարքավորում։ Այո, եւ եւ հայտարարեցինք, որ դա Ադրբեջանն է նանք էլ բռնին, Լաչինի փագին, Ռուսները նասին դե Հայաստանն էլ ճանաչում, որ դրա մեռնա, մենք էլ ենք Բայց իհարկե Դավիթ, ես կարծում եմ, որ դրանով ամենից չի վերջացել եւ դեռ շատ բաներ կան արձևում։ Դրական թե բացասական։ Դե գիտեք, անտար բացասական լինել չի կարող։ Մենք դեռ իսկ ունենանք բացասական միտումներ, բայց շատ հարցեր կան արձևում։ Շատ հարցեր կան։ Շատ հարցեր կարող են լինել եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի համար։ Ուֆ բեչի շատ տենց ողջորվել Ուկրաինան Եվրոպական Միություն, ԹԵԿՆԱԾՈՒ, ԵՄԹԿՆԱԾՈՒ Վրաստանը, չգիտեմ, ոչ էլ իրենց ান্তամ դառնալը ԵՄ-ն կմնա թե չէ։ Դե, ըստ է Եվրոպա Միությունն շատերը հասկանում են նույնը, ինչ դերս է պետք էս բոլորը։ Այս բերը որ վերցել ենք մեր ձեռքը։ Այս եր Եվրոմիությունը ովի՞ որոշում չի կարող ընդունել ոչ Ուկրաինական պատերազմի մասով նույն Հունգարիայի փաչարով, ոչ էլ Գազայի մտածող տեր հասπονիցյան մասով աֆթրեյ բաչարով ասկանոգ աֆթրեն համացանցի որ իսրայելին դատապարտեն ինչու որովհետեւ ասեն շատ լավ պետություն է բայց այնտեղ շատ մեծ ազդեցություն ունի հրյատակ լոբինգը եւ հայ որ հայտարարում են որ եթե մեն դատապարտենք իսրայելին եվրոմիության դատապարտի իսրայելին ապա իսրայելին զրկում է պաշտպանվելու հնարավորությունից Ռուսաստանի հետ կապված որոշումների գਾਇացումից հետո էլ ունգարիանը միշտ հատուկ վերապահում հայտնում է, ասացին Orbana-ն։ Այո։ Orbana-ն շարունակում է գազ գնել։ Ռուսաստանից ասեմ ցես, որ միան անցալ տարի տտտեսական բաներով ռուսական СПԳ գազը, նաևով հեղուկ գազը, հասավ 16 միլիարդ խորանարդ մետրի։ Մի կողմից դեռ սանկցիաները, մի կողմից էս գազի վաճառքները açում են, այնպես որ Այնպես որ Լավ, տոմանը Մինկոն պարոն Բաղդադյան, բայց ներքին process-ները, ը պետականությունից օտարվելու այս մակարդակը դուք ձեր պետական գործ չի կենսագրության մեջ։ Նման բան հիշում եք։ Միայն քաղաքական համակարգի մասին չի խոսք։ Այսինքն իշխանությունից կարելի աս զզվել ատել իշխանության, անդիմուսանը կարելի է չվստահել։ Անդիմությունն է ցավոք իր անգործության արդյունքում, եականորեն կորցրել է իր ընդդրազանգվածը։ Բայց սոցհարցումների բացարձակ մեծամասնությամբ Երևում ա մեր քաղաքացիների օտարվածությունը ոչ թե նույնիսկ իշխանությունից կամ անդիմությունից եւ քաղաքական համակարգից առասորակ, այլ պետությունից։ Այս պետության ապագայով, այս պետության ճակատագրով չմտահոգվելու այդ բանն ա Երևում, մոտիվն ա Երևում։ Դեպրեսիա ապրում հասարակությունը, որտեղ անիշու Հոսարակցուն հելաված է՝ ինչեւ մինչև իմանջ եղել անարդար եղել, մինչեւ մտ թալանը կերել են, պիտի հետ բերենք, որ լավ ապրենք։ Ադրբեջանցիք մեរ ախպերներն են, թուրքերը մեរ ախպերներն են։ Թեզեր որոնք իրականության մեջ ոչինչ չեն, բոլորը։ Որտեւ մինչև այդ երկիրը չի թալանը երկիրը ակառուցվում։ Այո, կառուցման ընթացքում սխալներ են լկում, բայց եթե թալանով ենք վերսում, ասենք եթե վերսնենք ծվրային տնտեսության ծուսանի շա, փաշան ժամանակ նույնիսկ մի փոքր ավելացලා։ Դա փաստ է, Հարկեր հնա հարաբերակցությունը չփոխվի։ Էականորեն չփոխվի։ Փետական պարտքը կրկին ապատկվել եմ մի բանը ալվել։ Այո, ջորթը, թուրքը ո՞ր բարեկամն ա, ոչ մեր բարեկամը չի։ Ռուսը մեր ծշամինա, չէ, ռուսը մեր ծշամինի չի։ Հետո, ջորթը, մի հարց ադեմ, դեր ռուսը եթե մեր բարեկամն ուր, ինչի՞ ադրբեջանի ծշամինի չի։ Ничего себе։ Երկмати կոմբինացիա։ Քեզ ո՞վ ասաց որտե՞ս կարելի ա մտածել։ Քեզ ո՞վ ասաց որ բթամի հայացներով պիտի դու աղավաղես Չա տեսական դեր խաղացնավ այն որ Արեմյան ուղղությանը հարող գործիչների մեջ նրանք լավ ֆինանսավորվում են։ Թերթեր, մամուլի միջոցներ, մեեն ազատություն ռադիոկայանը տեսեք ինչ էր անում։ Դա դա ազային հรัสտանկերության եթերն է այդ, պարոն բարձրագույն։ Դա վերածվել է Ազատություն 2-ի։ Ազատություն 2-ը։ Բոլոր հյուրերը գնում են համառի։ Հրայթամբյանը միամբ պետություն է, ով թաղում է, հրայթամբյանը, որ փախած է այս երկրից մի 40 տարի առաջ։ Ու մենակ ավերվացություններ է բերում այս երկիրը։ Ռադիոկայանը որը ընդդատը ասենք հայո ամեն օր որ ամեն հաղորդման ժամանակ մի 10 անգամ հայում է ռուսաստանին բայց մոսկվայում գրասենյակ ունեն մոսկվայում գրասենյակ ունեն պուտինը դա հանդուրժում է ավելի 92 թվականին հայաստանի հանրապետական առավալության պրոտոկոլը արժանացում կա ստորագրած որով խոստացել են հավասարակշիռ մեկնաբանություն ավելի ու հետ ռադիոկայան իր տոնով, ձևով, երանգների ընդհությամբ մեջը ինֆորմացիա չկա եւ լուն դարձնում են ինչպես ժողովրդասում դավա էսա ստերս լանդ մի քանի նոր հզոր հերոստանկերություններ զինված հա դու էլ ամեն ինչը պետք է քտալ այս ամեն ինչը այս մարտիկ որևէ կապ չունեն հայ ժողովրդի իրական շահերի հետ հայ ժողովրդի իրական շահերն են իր ռազմավարական դաշնակիցների հետ լինելը պարտականությունները կատարելը համբերատար աշխատելը երկիրը շթքելը եւ կգա մի պահ անպայման կգա մի պահ իբոր մենք հնարավորություն կստանանք հանadrեցուցանը ուղղելու որոշ պատմական սխալներ։ Ձեր ասածն է պատճառը, <Madonna> այդ տեղեկատվական դիվերսիան է կամ տեղեկատվական շրջապակումն է պատճառը, որ մեր քաղաքացիների մեջ անգամներով թանկացումներից հետո սոցիալական բունտ չի հասունանում։ Որտեւ երբ որ գիկարը 43%-ով բարձրանում է եւ կամ 12000-ի փոխարեն ավելի քան 13 անգամ թանկանում է կարմիր գիծը, այն 100-ից 150 դրամ դառնալու ժամանակ լավ դրան մոտ գոնեմի акция պիտի լինի երևանը ասեմ ասեմ այդ բունտը կբարձանա մի քիչ ուշացում ունենք այն որ ասում են բան ունենք էլի դիլեյ կա մի քիչ լัก կա ժամանակային դա գալիս անընից դա ամոթի լագնա շատ դժվար է քաղաքացի մասսաբար ոտիկան իմ բոլորը դիմում չի բացཐողումնա կազմակերպչական արմավ ընդդիմությունը պիտի գործի ինչ ասեցի հիմա ես ես ի՞նչ կարող եմ անել ինձ հրավիրում են հասմեն քո կարծիքն ասա երևույթների մասի ես անկեղծորեն պատմում եմ լակը այո ամոթի զգացում ունեն աբուրները չի գտրում այսօր հեն են իշխանությանը բայց արդեն հելնում են ես ասամ երկու տասնյակից ënkom 20-ից ënkom իշխանության ռեյտինգը չկա չկա բայց միս ուժերն էլ հակառեյտինգ ունեն դա շատ կարևոր է դա մեծ մասը ունի տոտալ հիաստափվածություն այն որ հարցումներ են անում Երևանի կենտրոնում Եթե ամդրություններին այս কিরակիում կտրեիք, նույնիսկ առանց թվարկելու ուժերին, բացարձակ մեծ ամասնություն ասում ոչ մեկին եւ չեմ գնա ամդրության։ Երևանի ավականո վերջին ամդրությունները ապացուցեցին դա։ Երևանի բնակչության քառորդից ակասը մասնակցեց եւ ավելի քան 1 միլիոն բնակիչ ունեցող երևանցուց 75000 զանից տանալով սա գողանալով կվեներ կամ ստիպելով, չգիտեմ, այն դոգի գործակցությունից մարտնելով։ Ընդդիմությունից խոսել նորջ ապրոս ըղավ Երևանի քաղաքենտրոնին մարտի վերջին 23 թվականի Ես ձեր խոնարհ ծառան ասենք ընդմիջումի մեջ բարսը հեդինգուները։ Ինչպես չէ քաղաքապետարանը, բոլորին ասացի միավորվենք, իմ շուրջ միավորվենք։ Եվ ես այստեղ կարող եմ ասել, օրնակի չեմ հասկանում, ասենք ապրելի երկուընքի հերճակեց ասենք իր թակնածույին։ Երբ որ ես խոսել էի դիմել էի հետներ ասել՝ մի դրեք ձեր թակնածույն, ախպեր, ստացվել է որ ձեր թակնածույն՝ Իոկոտ Նիկոլիա։ Իոկոտ Ավինյանը։ Կամ, երբ որ ասենք անդեմությամբ մեջից մեկը փոկվեց առաջ, ասած հիմա ես էլ իմ բանն եմ դնում, շարժում եմ, ստացում հետո։ Չմիացան։ Անտամենը 4-5 ժամ այջեն միանում։ Եվ հաղթում էին 55% այն այս տանալով։ Ամենաշքի մենք էլ շատ լավ գիտենք այդ վիճակը։ Ընդ որում ինձ պետք չէ այդ բանը։ Դեզ մինիքաս մո՞ւզում եք գլխավորը հետ օրհաժարվամ։ Մենակ հաղթեն Երևանում։ Ամենից որ հիաստապացն այո ժողովուրդը ինքն իրանից է հիաստաված ու ումից է հիաստաված ոչ մեկի չմտրելու չեմ գնալու որտեվ հիաստաված է որտեվ գնաց Նիկոլայ Բերեզի իշխանութի Ու հիմա պիտի դառը գա հենց այո հենց ցնկաչոք ասի ես սխալվել եմ ես շատ մեծ սխալ եմ գործել գործրին Ղարաբաղը գործրին ես ես ասեմ եթե բաները չվերականգնվի քաղաքական ապասիոնարությունը մեր քաղաքացիները չվերականգնվի թասիբությունը քաղաքական։ Միապա պետք է մռանանք ինչ ա 2018-ին հասկանում եք։ Մենք Սյունիքն էլ կորցնենք, ավելի շուտ կորցնենք։ Իրաք պիտի հասկանան։ Եվ Սյունիքը կորցնելուց հետո սա դարձյալ ասելու է հայրենիքը պետությունն է։ Այսինքն Սյունիքը արդեն ոչ միայն հայրենիք չի, արդեն պետություն է։ Ինչորմանած դա է պետությունը։ Նայեք։ Ղափանոց 80-ական կար։ Օթեռնավական 20 մետրի վրա հողը այնքան է թե ադրբիջանցինը նստելա։ Անցյալ տարի կատարեցին մի, բան, մայմունություն, թե ինքնատիրեն։ Առաջին թրիճի գիփր, այո։ Իփր առաջին թրիճ։ Ես գրեցի, ասի, այդ թույլտվություն վերցե՞լ էք ադրբիջանից, որ թռնում եք։ Հիմա այն օրը համապատասխան նախարարը հայտարարել է, որ այս տարի 156 մարդ կգնացլանդա։ Մեծ բան է, էլի 156, ասենք 3, 4 կամ 5 թրիճ կղելա։ Դուք գիտեք չէ՞ որ երբ Փաշինյանը թռել էր Կապան, Կապանի ինքնավարկանի պատohանների վրա ադրբեջանցիները կրակեցին։ Դա իրանք մտեցումներ, որ այս տարածքը մենք ենք հսկում, եւ միայն դա չէ։ Երասխի մետաղագործական գործարանը, Սոտքի հանքը։ Հա։ Սրանք արաբուտից երեքօ փրփուրը բերան են ասում ինքնիշխանություն, բայց դու քո երկրի տարածքում, քո երկրից էլ pakas մնացած տարածքում, ասենք որ այս Սոտքի հանքը ծայր էի ծայր, հայկական ԽՍՀԻ կազմումա, չէ՞ եղել։ Բայց Սոտքի հանքը այսօր չի գործում սոտկանկի երասխի մետաղագործական գործարանը սրանք վերցինի տեղափոխեցին երբ ամերիկյան դրոշ էին տնկել որ դրա վրա չկրակեն բայց դրա վրա էլ կրակեցին ադրբեջանցի եւ կապանի ոթանավակայանը դ էս ամենից միёр վերջապետтал այդ վերստալ ասելով նկատելնա որ քաղաքական փոփոխությունը հա հանկարծ բռնության կոչ չդիտարկեն ինչ փամիսներ առած ի՞նչ գնում ես ասում ես ինչ չես ասում մեր ոչ իրավունք ունենք խոսում ենք մեզ դատում են մենք թոշակ մոշակ իրավունք ունենք չեն տալիս եւ այլն հա դա դա ի՞նչ դա ասացի մի օր ասացի կորոպցիա 10 միլիոն դոլար փող էին տվել այր արաբիայի հետ ընկերություն ստեղծել Fly Arna հա որտեղ տնորինում են համապասխան մարդիկ ասենք Մարտին Նախագահ Արմեն Սարգսյանի սանիկն այնտեղ տնորենա, հա, հասկանում եք։ Դա էլ թուրքական կապիտալ է այդ ընկերությունը։ Ինչ, թուրքական կապիտալ է այդ ընկերությունը։ Այո, թուրքական կապիտալ է, այո։ 10 միլիոն բյուջեից փող եք տվել, Փաշյանն է տվել։ Բողոքեցին, գրեցինք մեր Facebook էջում, բա առանց մրցույթի, ինչի դրանց։ Հիմա գոհ եք այդ ֆլայերն առնա կա անտարբեր։ Իսկ Արմեն Սարգսյանն ու որա։ Այս կարում են Սարգսյան, այդ ո՞տ Արմեն Սարգսյան կարելի էր։ Կա՞ որ այդ ո՞ր անում եք, ասում եք գույքերի ցանկ ման, Արմեն Սարգսյանի գույքերի ցանկը մի հատ տպեք էլի։ Իր հրաժարականի հրամանագիրը մինչև հիմա ոչ մեկ չի տա, դիմումը ոչ մեկ չի տեսա, չկա դա։ Ինքը երկրից դուրս է գրել է դիմումը, որ հրա հապարակվացել չի։ Հա։ Հետո ողջվում է, որ այդ 10 միլիոնի քիչ է, էլիա փողպետ, որ այդ ավիաներության աշխատի։ Պետական ավիանկա ընկերությունը չի ստացել, 7-8 հատ ստացել են թռում են էլի Ա։ են բանը э հինը չա թռնում էն ու առած տندرը բյուջեի փողը ու եք տանում դնում եւ այս դեպքում այս դեպքում իհարկե ոչ, ոչ մի ոչ են մի քննություն չկա ոչ մի նկատառում պարտականություն չկա թափանցակությունը զրոյ է դա այս ժողովուրդն է սա դուք եք վեր դուք դրանս է պանջիք թող քարքին ռեկովերվի ինչու՞ չեք պանջում երբ ես ձեր այդ ասացածները վերահարادرեցի Տիգրան Ավինյանի մասին մոտ 1 դարի առաջ պատրաստած իմ կարչ հոլովակում 5.5 եվրոեանոց որտեղ արձանագրել էի որ նրա իրավասության հանձնված քաղ ավիացիայի ոլորտը հիմնովին տապալվելա 1 թիվ էի վերել ընդհանուրը պարոն Բագրատյան 18 թվականի դրությամբ եղել է հայկական գրանցում ունեցող 9 քաղաքացիական ոթանավ 20 թվականի սեպտեմբերի 26-ի դրությամբ ապատերազմից 1 օր առաջվա 1 քաղաքացիական ոթանավ Եվ արցանագրել է որ ፓստորեն Ավինյանի կուրատիային հանձնված խաղավեց هە벌ուրդը տապալվելա։ Նայրիք չի ինձ դատիա տալիս դրա համար։ Միհատել դատարանի իྨիջնորդումա կալանք դնեն ինը բնակարանին եւ աշխատավարծից վրա նաեւ 168 ժամի։ Եվ դատարանը երկուսն էլ բավարարումա կալանքա դնում դուք պատկերացնու՞մ եք։ Դե ի՞նչ ասեմ, ես դատավորներ ի՞նչ ասեմ։ Հիմա վերջից մեկը մի բան ասեմ, մոտ 4 450 դատավոր ունենք։ Մի դատավոր ասես Սերժ Սարգսյանում Սարգսյանի ժամանակ Մենք գնանք մոտ 85-ից 80 սկզբունքային դատավոր։ Ասի հիմա իսկանա։ Դատավորը ինչ է, շատ հայտնի դատավոր է։, ղերիք, դատավոր է. Անձ, Հիմա Թոշակյանցը։ Ասց հիմա 4 օքե։ Անուններով էլ գիտենք այդ մարդկանց։ Բայց նրանց վրա երբեք երբ այլևս գործ չի մակակրվում, ասի ո՞նց մակակրվում է։ Ու վիճականցում չէ։ Ամ<body>зерքով են մակագրում, չէ՞։ Հա՞։ Զзерքով են մակագրում, քան այդ արի։ Հա, ասած չէ, կարես նորից մակագրում են զзерքով, այլ ինչ վիճականից են, ինչ ման։ Երբ սրանց հերացման մասին խոսեցիք, պարոն Բագրատյան։ Քանի որ այսօր նաև Սուրբ Ծննդյան օր է, ես ուզում եմ մի քիչ տոնի խորություն эле արարադառնալով նորից հույս հայտնել, որ Եկեղեցին ամնում ամենապասիոնար կառույցը մեր իրականության մեջ։ Նախ ամենաբարձր վարկանիշ ունեցող ամենաբարձր բոլոր քաղաքական կառույցներից, անգամ բոլոր համահայկական կառույցներից, բոլոր անդիմադիջ շարժումներից եւ քաղաքական կուսակցություններից։ Եվ տեսնում եք, թե այս վարչախումբը ոնց է իր արևին պատժում եկեղեցուն։ Քինախտրության ու փոխրոքության դասական օրինակ։ Բայց եկեղեցին ել ոչ վերջ չի գնում։ Այսինքն, եթե իրոք եկեղեցին իր հավատար վոտին 100 հազարավոր, հավատար հոտին մարդկանց բոլորին կոչանի, զանգերի խփի եւ սրանց վեր բանադրի կամ նզովի այդ ժամանակ մի գուցե մի բան փոխվի գիտես իհամատանը որ եկեղեցին կարող էր ավելի ակտիվ լինել բայց ես չեմ ուզում որ եկեղեցի զանգերով մեր մահկանացական process-ները գնան անկեղծ համաս Բոլորն ընթափանրում հայր եկեղեկական եկեղեցի մանավանդ որ վեհապարը։ Ես օնակ եղել եմ որ քննատատական բաներ եմ գրում հայր եկեղեկական եկեղեցի ասելով որ օրնակ հայր եկեղեկական եկեղեցի միայն այն վուրդու դասանոր դրեցիր հարկ 301 թվական։ Քրիստոնեությունը 50-ից 100 տարի մեր մոտ դրական դեր խաղաց, հետո սկսել է անտակ բացասական դերեր որովհետև տենտեսությունը բոլոր նախարական տներն է քայքայեց։ Որովհետև նրանք հարկ տալիս էին եկեղեցի ինչ էր տալիս։ Ավելի նրանք հարկ էին տալի եկեղեցի օկտ։ Այդ բանը Բաղմիշնա տարում վերածված Շվեդիայում առաջացավ կաթոլիցիայի եւ բողոքականության այդ հողի վրա բարձր մտապար հակական իրագործականություն երկրը սա իմ գիտական վերլուծության մասն է բայց միշտ եղել եմ հավատավոր հայ առաքելական եկեղեցի որը համանդրական մարմին դտնա համայնությում միշտ ակվացա եւ ըը վրթովեցիջա որ Թուրքեն տալիս վեհապարը խոսի որը վտիվ ընկես համանդրական մԴԿ։ Իրանի՞ն ի՞նչ է ծնում են կրոնական մյուս կազմակերպությունների բարքավարություն։ Այո, ի՞նչ է ծնում են, բայց կրոնական մյուս կազմակերպությունները հիշատակված չեն։ Այո։ Համանացյան մեջ։ Սա արդեն համանացյան խախտում է։ Դե Հ1-ի ոչ առաջինն է, ոչ վերջինը։ Այո, Հ1-ի ռեկավարը, ուրեմն, հրաժարվելով այդ հերթած եթեր արྩակել իհարկեն, նրան ասել է ինչ որ մեկը եւ ենթադրում են որ դա փաշյանն եղել։ Փաստորեն իրենք հրաժարվել են սոմանացրուքը կատարելուց իրենք սոմանատական հանցանք են կատարել։ Դա սոմանատական հանցանք է։ Միան շարակ։ Ի կարևոր բան եմ ուզում հիշեցնել։ Պարոն Մարգրետյան, այդ մասին շատ քիչ է հիշվում ու խոսվում։ 2021 թվականի արտահերտությունների արձանագրով հաստատվել է Կառավարության ծրագիր 2021 թվականի օգոստոսին որը գրված է 5 տարվա համար 2021-26 թվականների։ Որո՞ն առանձին գլխով կա Արցախի հանրապետության մասին խոսված մտաուրապեսկի էսեջ, որտեղ նշված է, որ Հայաստանի հանրապետությունը շարունակելու է մնալ Արցախի հանրապետության անվտանգության երաշխավորը, ռուս խաղաղապահները լրացուցիչ գործոն են, բայց ոչ հիմնական, լրացուցիչ գործոն են Արցախի հայության անվտանգության ապահովման համար գրանից առաջ միչև պատերազմը կոവിഡ്-ի ժամանակ գրվել էր ազգային անվտանգության նոր ռազմավարություն, որտեղ նույն մտքերը կան, ճիշտ է Արցախի հանրապետություն ձևակերպումը չեն օգտագործել, Արմեն Գրիգորյանը ցակումով Արցախցի շատ որ ասում է աստարած է, էլի ամեն ինչ արած որ Արցախի հանրապետություն չլինի իր ռեկավարաց գերատեսչության մշակած այդ կարևորագույն փաստաթվի մեջ, բայց հետ պատերազմյան կառավարության ծրագիրը, որը ունի օրենքի ուժ, սրանք տապալել են Եսակ մենք արդեն վաղուց չենք խոսում ես դուք եւ շատերը 18 թվականի սրատված խոստումների ցասի ոսկեսարերի եւ այլնի որ ասում էր Արցախի դե ֆակտո անկախությունը վերածելու એમ դյուրե անկախության իսկ 18 թվականի մայիսի 3-ին հանրապետության հրաปรականում խոստացել է Արցախը վերամիավորել Հայաստանի ապակերացնում եք այդպեսի խոստումել է տվել ես հիմա հերթով փաստագրում եմ սրան նախկինում տրված բոլոր խոստումները վերջին 6 տարում բայց լավ պատերազմն էլ եկավ բաթվեցինք անցանք 21 թվականին դուք եք եկել Արցախի ինքնորոշման իրավունքի անբեկանելի կարևորության, անջատում հանուն փրկության թեզի խոստումներով դա ծեր նախընտրական ծրագիր է չէր։ Դա կառավարության հաստատված ծրագիրն ա որու օրինքի ուժ։ Հիմա ինչին եմ տանում։ Չէ որ բոլոր հինքերը կան սրանց անվստահություն հայտնելու։ Օրինակ քննդিমության կողմից, օրինակ եկեղեցու կողմից, օրինակ հասարակության կողմից։ Իրանք իրենց ծրագիրը չեն կատարել։ Ես համոզվում եմ, իհարկե կարող եմ համոզվել։ Ասացիդ կարող եմ ավելացնել, ես չեմ հասկանում եմ, երբ որ կառավարության շենքին դեմ այսօր մի քանի հազար դժգոհ արցախցի չկա։ Նույնիսկ 10 հազար։ Վերկացեք, բողոքեք։ Չեք բողոքում, ուրեմն դուք դրան եք արժանի։ Բայլ ինչ եք խոռում, հերոս Արցախ եւ այլն։ Ինչ եք խոսում։ Վանիկ Հայրապետյանի դες ճարտարի պես տեղը մենակ կաննած թուրքական բանակի դեմ կամ այնտեղ ոչ չէ որ մարտի կան չեն գրել։ Արադ Մկրտոմյան կա որ թագաւորդուն բանը պահեց ամբողջ մարտունին, այսօր իմանա Հայաստանումա։ Քողը հասկանում ես Մեդալի បալասանյանը։ Հա, បալասան Վիտոնកա, 20-20-20-ն ម្សោ។ តنيស្տեղից ձե զերկել են։ Պտեսបាន եղել են 3000 տարվա մեջ։ Օրենք թեմուն են տեսել, Արցախը տեղում մնացել է։ ᱱᱩ մողոլը մեរ հետ arrangement-ով វ៉ա չեի։ Հասկանում ես։ Չգիտեմ։ Քաջաննեն հարցակվի քանի անգամ։ Քանի անգամ Սելիմն արցակվե Ղարաբաղի վրա։ Փանախանա աղել ընդเดյով, ասես եղել է։ Շախ եղել են։ Հաշտվել են այդ իրականության հետ։ Բանը, դու ասա։ Շիրվան շահերն են եղել։ Այնուամեն արցախի հետ հավասար-հավասարի հետ նստել են այդ մելիքներիդ խոսակցության։ Հələ առանց ռուսների, առանց որևէ այլ ուժի։ Դու եկել դարձել է կորկորի ցակ։ Փաշյանի ճերքի մոտ մոտ։ Անդորում սրապես մի քանի հոգուց դուք եք ճամփել։ Կևոր քվը ձեր կողմից ճամփվելա, որ այդքան տարի իսկ հայկական խսա չէր գալis միշտ Բաքու էր գնում։ Քե Վերկացը գնաց է կառավարության դեմ հաս ու կային ջան։ Գոնե հիմա մի արա։ Դու ռազմական առումով ու՞ր ես դեպի արեմը գնում։ Ամենյապես գնա ռուսերիդ բանակցի ճամփեն, բացեք վերադառնանք։ Սապտանն Արցախցիները։ Չմասսում եք եկեք մեր քաղաքական process-ի դեր խառնվել կամ եսի մի չարեք դա չոսում։ Զարմանալի է։ Երևի մի քիչ դուք եւ ես ավելի առաջ չենք անցնում, ավելի շտապում ենք։ Ավելի հնամփ են երևի, երևի այդ ինչ որ խոսում ենք, շուտուշ լինելու է։ Ես օնակա այդ բոլորով հանդերձ օպտիմիստորն եմ լինում 24 ժամական։ Վատություն Նիկոլ Փաշյանի կողմից Հայաստանի Հանրապետության ապաշնու կառավարման բացասական պատողներով ապարկվելու պրոցեսը պիտի կանքնի կանքնելույե այո շատ մարդիկ պատասխան կտան դեռ այն ինչ որանում են այն ինչ որանում են ինչ է, դատարաններում այն ինչ որանում են դատախազությունում դես տանում են քրեական գործ են հարուցում այն մեկը չի լասում կարող կսատկացնեմ ականջիդ կկտրեմ ոչ մի բան կամ եմ միս ու չգնաց քաղաքացու երեսին թքեց էլի ոչ մի բան դա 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 խազա դա դա խազա ինչ էր հանավարտապեցի արնավարտապեցա դա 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 խազա մեքենայ հատի կցացած շարասյունը իր հղի կնոջը սպանեց հղի կնոջը սպանեցին ոչ մի քրեական գործ ոչ մի բա իլվիս ապտի վերջանա ես ուրիշ բան չեմ ախո դավիթ ես որ վերջանա մի հատ նոր հայաստանը լինելու չէ բայց ինչ-որ քիսին կլինի հալե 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 ոնակը մենք թույլ տալու ենք որ դատարան լինի դա դեժ որ բանա Եթե որոնակ դու կառավարության վարչապետի աթորը նստած ես ու քեզ թվում է որ բաց հայտորեն կառավարության դեմ դատարանը որոշմակայացնում Պետի համբերես չէ Պետի դիմանաց չէ չպետք է ասես դե գնացեք իրան կաբինետից շփրտեք ուրիշ մարդothorա Մտքերը փակեք անկար չի մտքի շեն Ուրեմն դու պետք է կարողանաս այդ հունարը գտնել այս այս ուզում եմ հավատալ որ նոր եկողները անկախ նրանից նրանք իշխանությունում եղել են թե չէ կկարողանան էս հարցը լուծել էս թնջուկը պետք է լուծվի հասկանում եք այս թնջուկը մարդուն պետքա մարդու տեղ դնել եւ նախ կնում մենք թերություններ մենք քաղաքացիներն մարդու տեղ դնելու նո Նիկոլին ժամանակ ընտրա, ինչ չխոսանք հասկանում ես ընտրապես այդ նույն քաղաքացիները, որոնք իրա բանին գردաբի տակ ընկնում են, ոչ մեկ չի պլստում եւ դա արդարացվում է նույն օրինակ այդ ինը, որ գցածին մեխենայի տակ ըհա և բան եղավ ես հիշում եմ հարսնակարը մեր պատմություն եղավ և դա գուցե ված չէր ճուտակեին նվագուհի մոմերով գնացին բան ամիսներ շարունակ ամիսներ շարունակ բայց եղ եղ ոնց եղ բացահայտ օրենք գցել են ու չեն էլ կանգնել չեն կանգնան հחרանային ասելա չի կարելի կանել անցնում եք որովհետև իրանք հատուկ արևմուտքում հատուկ պատմություն են անցել որովհետև իրանք համար եթե կա թեկուզ 5% անոնց ռիսկ ըը, ապա ռիսկը պետք է լուծվի ի վնաս բանի։ ըը պետք է լուծվի հոգու վարչապետի։ Չէ, համընդը բայց մեջ ժամանակ բարդը մենք ասել ենք կանգնեք։ Լավ, բայց մի հատ իջ տեսանկյունից էլ նայեք, ինչքան էլ որ դա դժվար է, ու այդպես ամփոփ ենք բան բագրատյան։ Մենք օրնակ ինկերներով, այսպես պայքարի ինկերներով կես կտակ, կես լուրջ ասում են գերեւի ամեն երեք օ անանու Նիկոլայ մտածում են վաղիինչ միհատ գլխացավանք, ինչ միհատ մի խարդավանքյուս ենք մեր ազգի գլխի միհատ փորձարկենք, միհատ մի անանենք, համբերությունը փորձենք ու էլի մարսում են։ Այսինքն իրենց տեսանկյունից այս ամեն ինչը իրենց նորմալության շրջանակում է տեղավորվում։ Այս պատմական մասշտաբի աղետները, եթե մարսեն, է միհատ վեհապարի ուղերձի ինչա որ արկել են հմեկով տալ ու դա էլ չմարսեն։ Այսինքն սրանից հետո ցանկացած բան այլևս իրենց պատկերացումներով Հավաք կարող են մարսել։ Ես չէի պատկերացնում, որ ավելի քան 100.000 արցախցի կարագա Հայաստան ու 1000 հոգի մշտական նստածույց չանի հերթափոխով։ Որ menk-el իրենց հետ գնանք մի եւ menk իրենցից շատ այնտեղ են, գնում ենք, մնում ենք, բայց հենց ճանապարհը բացվեց, բոլորը գնացին իրենց հոգսերով, ամեն մեկը գնաց իր ընտանիքին դիմավորելու, ես իրենց գիտեք որտեղ եմ տեսնում ամենաշատը։ Շատ մեծ ցավով եմ ասում։ Միասնական սոցիալական ծառայության շենքի արջով, իրենց սոցիալական հարցերը լուծելուց Իրանց ցեղը իրենք էլ են ասում, ասում են քաղաքական չի մեր ցեղը, բայց ի՞նչ է ձեր ցեղը, սոցիալական է ձեր ցեղը։ Ձեր ամբողջ ունեցածից դուք զրկվել եք ձեր գերեզմաններից եք զրկվել։ Բայց ձեր բողոքը եթե քաղաքական չի, բա ի՞նչ է։ Դավիթ, ես ձեր խռովմունքը հասկանում եմ։ Ես ես չունեմ ձեր հարցի պատասխանը։ Բայց ես կարող եմ ասել ինչ եմ ես կարծում։ Մարդ, որը Ձեզանից ավելի շատ տարի կունի, դե զեզանը շատ լի շատ եւ լավ բան ատեսե եւ ադբան հատկապես ադբան շատ եմ տեսել Ինչս ծու մա որտեղ գալիս է ինչպես սկզբից ասացի որ մարդիկ հասկանում են որ 18 թվական 2016-ում ղալաթեն կերել Բայց է կամաց-կամաց իրենք օտարանում են այդ իրանց կերածից Օրինակ հիմա է շատ հաճախ եմ անդում ասում ես ելեմ ըղել փոշմանել ե ու ես բանջում եմ որ դուք պետք է շատ կեք սա Ինչ անեմ ես, ասեք։ Եվ այստեղ իմ խոսքը ուզում եմ ուղղել ընդդիմությանը։ Բոլոր տեսակի ընդդիմությանը, որ մենք լուրժանելիք ունենք, մենք մեր տեղում չենք։ Մենք ենք կանտուլենք, որ վեհապարի ռազմավարական յելույթը կարող են հեր հերավցակել։ Ու Մարսելն է։ Ու Մարսելն է։ Դա մեր թุลությունն է։ Դա վեհապարի թุลությունն է չէ։ Դա խիվարաշ մեր թุลությունն է։ Ես կարծում եմ, որ Ես եւ կարծում եմ, որ այո, այդ ամենը մի երկու վերջանա։ Եվ ինձ թվում է, որ այդ մի օրը շատ հեռու չա։ Դե քեքես լավատեսական տոնով ավարտենք այսօր լուծ ծնում դե, եւս մեկ անգամ շնորհավորենք բոլոր հավատացյալ եղբայրներին, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Շնորհակալ եմ, հարգելի պարոն Բագրատյան։ Հա ուրախդքրի Անդրանիկ թողարկումներ 2024 թվականին զրուցում էին նախին վարչապետ Ազատություն քուսակցության նախագահ Հրանտ Պագլատյանի հետ կհանդիպենք հաջորդ շաբաթավերջին հաջողություն